Ողջույն, շարունակում ենք Linux-ի դասը, այս դասին խոսենք lsblk հրամանի մասին, list block devices, հա, Linux-ի դեպքում շատ ոնց որ կարևոր է հասկանալ, թե ինչ պահպանման, հա, storage սարքեր են կպած մեր ուրեմն համակարգչին, այսինքն մեր OS-ին, ինչ ուրեմն սարքեր կան storage-ի, հա, պարզագույն հրամանը lsblk բլոկն է։ Այստեղ դուք տեսնում եք տարբեր ինֆորմացիաներ, բերեք հեսա հերթով ես կբացեմ, ուրեմն այստեղ name-ը անունն է, loop 0, loop 1 եւ այլն, SDA, SDA 1, այստեղ կա ուրեմն major, minor, հա, սա ուրեմն օրինակ major, minor, տեսեք, ստեղ օրինակ 8, սա major-ն է, հա, էս է minor-ն է, տեսնում եք, որ սա block device-ն է, որը ունի երկու հատ partition, 8-ի 1 եւ 8-ի 2։ Սրանք այդ partition-ներն են, հա։ Սրանք Linux-ի kernel օգտագործում է internal, որպեսզի, ասենց ասած, որոշի, թե որն է partition-ները։ Օրինակ, այստեղ loop 0 կա, ուրեմն մեկ device, որը ունի partition-ներ, loop 1, 7-ի 1, երկրորդը 7-ի 2 եւ այլն։ RM removable, հա, 0 նշանակում է non-removable, այսինքն սա մեր համակարգչի, ասենց ասած, պլատայի վրա է, դուք այն չեք կարող հանել։ Եթե մեկ լինի, օրինակ, եթե USB դնենք, կամ ինչ որ բան, տենց storage կպցնենք, հա, ինչ որ ձև, եթե մեկը տեսնենք, այն removable է։ Size-ը սա ամբողջ ոնց որ չափն է, հա, օրինակ, սա տեսնում եք ամբողջ չափն է, սա է դե ոնց որ դրա գումարն է։ Այստեղ նաև սրա դեպքում նույն այդ ձև է, հա։ Read only, եթե տենում եք 1, նշանակում է սա read only, այսինքն մենակ կարդալու համար է, 0 նաև դուք կարող եք նրա վրա նաև գրել։ Type-երը կարա լինի disk, հա, սա disk է, սա partition է, սա loop է, հա, loopback device է, եւ mount points, այսինքն թե որտեղ են նրանք mount եղած, հա, օրինակ, սա mount եղած է root-ում, սա մեր boot EFI-ն է։ Սա ուրեմն output-ը ls բլոկի, հա, պարզագույն դեպքում։ Մյուս ուրեմն բանը, որ կարող ենք անել, ls block minus a, հա, մինուս a, սա ոնց որ ցույց է տալի բոլոր այն սարքերը, որոնք անգամ դատարկ են, հա, եթե մենք ինչ որ storage կպցնենք, որը դատարկ է, ls, այսինքն mount արած չի, հա, ls բլոկի դեպքում, օրինակ, նայեք, այստեղ տեսնում եք loop 10, loop 10 mount արած չի, այն դատարկ է, բայց մենք այն տեսնում ենք։ Բերեք մաքրենք էկրանը, ls blk մինուս b, մինուս b-ն ցույց է տալի ուրեմն չափերով, հա, բայթերով։ Սա մի քիչ իրականում դժվար է ոնց որ հասկանալ։ Մյուս option-ը դա օրինակ ls blk մինուս m, հա, սա նաև ցույց է տալի ուրեմն ով է owner-ը, group-ը եւ այլ ինֆորմացիա ոնց որ block device-ների մասին, ինչպես նաև mode-ը։ Սա դե block է, տեսնում ենք, որ owner-ը read write, read write permission-ներ ունի, հա։ Այսքան այս դասի համար, շնորհակալություն։